նշած երի հեռուստադիտող Օրեգ Բարին սկսում է իր աշխատանքը 21 TV եթերում։ Բարի գարնանային առավոտ, այո, յուրաքանչյուր աշխատանքային օր ես Անահիտ Կիրակոսյանը եւ մեր ամբողջ աշխատակազմը շտապում ենք 21 TV, որպեսզի ձեզ ասեն օրդ բարի լինի եւ լավ օրվա սկիզբ տան։ Դե ինչ ճիշտ ժամանակն է արթնանալու, իսկ դրա համար կօգնեն լավ ելևէջներ, այնպես որ հատուկ տեսահոլովակ ձեր արթնանալու համար գնացինք։ Դե ինչ վերադարձանք տաղավար եւ ճիշտ ժամանակն է տեղեկանալու այդ իսկ պատճառով մենք ունենք էջ, որ կոչվում է միաու։ Կատու տեղեկատու, այո, աշխարհում այսօր ասում են, որ յուրաքանչյուր վայրկյան գլոբալ ինֆորմացիա է փոխվում։ Իսկ ժամանակակից մարդը պետք է պարտադիր տեղեկացված լինի, որպեսզի կարողանա ապրել։ Շատ կարևոր է բայց ճշգրիտ տեղեկությունը, քանի որ այսօր մեկ քլիքով կարող ես այնպիսի սխալ տեղեկատվություն ստանալ, որ պետք է զգոն լինել, զգույշ լինել եւ այդ մասով է լինել գրագետ, այնպես որ մեր էջը կօգնի այդ հարցում գնացինք։ Կատու տեղեկատու մեզ մոտ։ Այսօր ձեզ ենք ուզում ներկայացնել Prof Պատուհան ընկերության արտադրանքը։ Ընկերության պատուհանների ձայնամեկուսացումը ապահովում է արտաքին աղմուկի մինչև 30-ից 40 դեցիբել նվազեցում։ Այլ կերպ ասած, փողոցային երթևեկության բարձր դեցիբելային աղմուկը վերածվում է գրադարանային շշուկի, իսկ ջերմամեկուսացման ցուցանիշները թույլ են տալիս նվազեցնել ջերմության կորուստը մինչև 50%, որը իր հերթին բերում է ջերմության ծախսերի խնայողության։ Ընկերության կողմից կիրառվող ժամանակակից տեխնոլոգիաները ապահովում են մինչև 50 տարի առանց որևիցե ֆունկցիոնալության կորուստի շահագործում։ Տեղադրումը իրականացվում է բարձրակարգ մասնագետների կողմից, որոնք նախապես կիրականացնեն անվճար չափագրում եւ խորտատություն։ Այս ամենը իրականություն դարձնելու համար զանգահարեք 094 19 19 51 հեռախոսահամարով, կարող եք նաեւ գրել մեր Instagram-յան կամ Facebook-յան էջին։ Prof Պատուհան, հուսալիություն, որին կարող եք վստահել։ Բոլորս լսել ենք այն տարածված կարծրատիպը, որ կանայք նավի վրա բերում են անհաջողություն։ Այնուամենայնիվ ծովահենության պատմության մեջ կային իսկական ահեղ կին ծովահեններ, ինչպիսիք են Էն Բոնին եւ Մերի Ռիդը։ Բարի լույս։ Այսօր մենք խոսելու ենք այն երևույթի մասին, որը դարեր շարունակ սարսափեցրել է ծովագնացներին եւ ոգեշնչել գրողներին։ Ծովահենությունը առաջացել է ծովային առևտրի առաջացման հետ միաժամանակ, հենց որ մարդն առաջին անգամ նավարկեց իր հետ մի քանի պաշար վերցնելով, անմիջապես հայտնվեցին նրանք, ովքեր ցանկանում էին նրանից խլել այդ ապրանքները, գրավել եւ այրել նրա նավը։ Ծովահենների մասին առաջին հիշատակումները կարելի է գտնել Հին Եգիպտոսում, դեռևս մեր թվարկությունից առաջ 12-րդ դարում մի քանի խումբ ցեղեր, ովքեր հայտնի են որպես ծովային ժողովուրդներ, ահաբեկում էին նավերը։ Ծովահեն կամ պիրատ բառն ինքնին հունական ծագում ունի եւ նշանակում է բախտ փնտրող, ինչը նրան տալիս է ռոմանտիկ ենթատեքստ։ Ոդիսևսը տիպիկ հունական ծովահեն է եւ Հունաստանում նրան հանցագործ չէին համարում, ընդհակառակը նա հերոսացվել է եւ նրա մասին առասպելներ են ստեղծել։ Հին հունական ծովահենը ոչ միայն արկածախնդիր էր, այլ առաջին հերթին պետական ծառայող։ Էգեյան ծովի ափին գտնվող քաղաքային իշխանությունները ծովահեններին վարձեցին իրենց տարածքները պաշտպանելու համար, սակայն մեր թվարկությունից առաջ 5-րդ դարում իրավիճակը փոխվել է։ Ծովահենները դադարեցին պաշտպանել իրենց գործատուներին եւ սկսեցին անխտիր թալանել բոլորին։ Նման քաոսից հետո միջերկրական ծովում մարդիկ հասկացան, որ ժամանակն է վերջ դնել ծովահենությանը, բայց թագավորները դրա համար ոչ ուժ ունեին, ոչ էլ ռեսուրսներ։ Պիրատների հետ պետք էր հաշվի նստել եւ համագործակցել։ Քաղաքներում սկսեցին հայտնվել ծովահենների համար հատուկ շուկաներ եւ նավահանգստներ, որտեղ նրանք կարող էին վաճառել իրենց ավարը։ Այս հնարավորությունը գրավեց ծովահեններին ոչ միայն Հունաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Եկեք նայենք քարտեզին։ Այստեղ ապրում են հին հռոմեական ծովահենները, որոնք հայտնի են Կիլիկյան անունով։ Նրանք հայտնվեցին մեր թվարկությունից առաջ 2-րդ դարում։ Մի անգամ այս ծովահենները նույնիսկ երևարեցին Հուլիոս Կեսարին, պահանջելով նրա ազատության համար 30 ցիստերիա։ Այս գումարը վիրավորեց Կեսարին, եւ նա հրամայեց ծովահեններին պահանջել առնվազն 50, սակայն ազատվելուց անմիջապես հետո Կեսարն հավաքեց բանակ եւ ոչնչացրեց բոլոր իրեն գերեվարողներին։ Մոտավորապես նույն ժամանակներից ծովահենները նավեր էին թալանում չինական ծովերում։
իսկ մոտավորապես 2000 տարի առաջ Փյունիկյան ծովահենները թալանում էին առևտրական նավերը ժամանակակից Լիբանանի, Սիրիայի եւ Իսրայելի ափերին։ Մի մոռացեք նաեւ վիկինգներին, որոնք հարձակվել են հիմնականում հյուսիսային Եվրոպայի վրա։ Օրինակ 9-րդ դարում նրանք այնքան հզոր էին, որ կողոպտեցին եւ այրեցին Համբուրգը եւ Փարիզը։ Ծովահենները զարգացել են քաղաքակրթությունների հետ մեկտեղ։ Նրանց ընդհանուր կանոնն էր գնալ այնտեղ, որտեղ առևտուր կա։ 17-րդ դարի վերջում ծովահենները տարածվել էին աշխարհով մեկ եւ նրանք հատկապես շատ էին արևմուտքում կամ նոր աշխարհում։ Կարիբյան ավազանի հայտնի ծովահենները հաստատվել են Յամայկայում, Բարբարոսում եւ ամերիկյան ափերում։ Նույնիսկ այսօր Դոմինիկյան Հանրապետությունում, որն այնքան շատ են սիրում զբոսաշրջիկները, անցկացնում են հետաքրքիր էքսկուրսիաներ նվիրված Կարիբյան ծովի ծովահեններին։ 17-րդ դարի սկզբին ծովահեններին կարելի էր բաժանել երկու մեծ խմբի՝ օրինականների, որոնց աշխատանքի էին ընդունում երկրների կառավարությունները, եւ անօրինականներին՝ ազատ ավազակներին։ Սկսենք ամենավտանգավոր ծովահեններից, ովքեր ոչ մեկի հետ չէին համագործակցում։ Նրանք բազմաթիվ անուններ ունեին, բայց էությունը նույնն էր՝ վտարանդիներ։ Կարևոր է հասկանալ, որ Ոդիսեվսի ժամանակներից ի վեր շատ բան է փոխվել։ Ծովահեններին այլևս չէին փառապանում, այլ դատապարտում եւ մեղադրում էին իրենց ուղու ընտրության համար, բայց սա ապօրինի ծովահեններ էին։ Եթե դու պետական հավատարմագրված ավազակ ես, ուրեմն քեզ հպարտ կկոչեն կատեր, կարսար կամ ֆլիբուստիեր։ Նրանք համարվում էին թագի պատվավոր ծառա եւ աշխատում էին իշխանապետության եւ նրա ղեկավարների։ Այնուամենայնիվ նրանք քիչ էին տարբերվում սովորական ծովահեններից։ Օրինական ծովահենության ինստիտուտը դատապարտված էր ձախողման, սակայն կառավարությունները շարունակվում էին նոր ավազակների վարձել հանրային ծառայության համար։ Կարելի է նույնիսկ ասել, որ համաշխարհային տնտեսությունը կախված էր ծովահեններից եւ նրանք մեծ գումարներ էին վաստակում։ Հատկապես դժվար էր վաճառականների համար։ Պատկերացրեք ձեզ այդ ժամանակների ձեռնարկատիրոջ տեղում, ով ցանկանում էր առևտուր անել Ամերիկայի հետ։ Ձեր ապրանքները վաճառելու համար դուք պետք է նավ ուղարկեիք օվկիանոսից այն կողմ, իսկ գումարը ստանալու համար նույն նավը բեռնված ոսկով պետք է հետ վերադառնա։ Եթե նախկինում այդ մարդիկ տարբեր վայրերում էին ակտիվ, ապա այժմ նրանց քթի տակ բացվեց առևտրի մայրուղի, որով նրանք կարող են ազատորեն թալանել նավերը։ Մեկ այլ գործոն 1714 թվականին Եվրոպայում իսպանական իրավահաջորդության պատերազմի ավարտն էր։ Այս պատերազմում օգտագործվում էին մասնավոր անձինք, սակայն դրա ավարտից հետո նրանց ծառայությունների կարիքը այլևս չկար։ Արդյունքում մարտական փորձ ունեցող հազարավոր մարդիկ մնացել էին առանց աշխատանքի։ Նրանք հաշվի չեն առել, որ ծովահենությունը կախվածություն է առաջացնում, որը կարող է ավելի ուժեղ լինել, քան խաղամոլությունը։ 10 տարվա ռազմական գործողություններից հետո, երբ կարող է իր առսպելական հարստանալ կամ կորցնել ամեն ինչ, առևտրային նավերով արկղեր տեղափոխելը ձանձրանալի խնդիր էր թվում։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես են ծովահենները թալանում նավերը։ Կան 3 հիմնական մարտավարություն։ Առաջին մարտավարությունը ամենաձանձրալին էր։ Ծովահենները ափին մեկուսի վայրում սպասում էին, որ նավը հանգիստ մտնի ոչ շատ զինված նավ։ Այն պահին, երբ անձնակազմը բեռնափոխադրվում էր, իսկ պահակները կորցնում էին զգոնությունը, նրանք անցնում էին գրոհի։ Արագորեն դուրս գալով թաքստոցներից նրանք գրավում էին առանցքային կետերը, կապիտանական կամուրջը եւ վերցնելով այն ամենը, ինչը անհրաժեշտ էր, անմիջապես փախնում էին հանցագործության վայրից։ Դա սովորաբար տեղի էր ունենում գիշերը, վկաներից եւ դիմադրությունից խուսափելու համար։ Երկրորդ մեթոդը ամենաեկամտաբերն էր։ Ծովահենները հարձակվում էին ափամերձ քաղաքների վրա, թալանում դրանք եւ անհետանում մշուշի մեջ։ Երրորդ մեթոդը ամենատարածվածն էր։ Ծովահենները դիրք են գրավել բաց ծովում եւ կրակ բացել նավին մանևրելու հնարավորությունից զրկելու համար։ Երբ ծովահենները մոտենում էին, դրանք օգտագործում էին կեռիկներ եւ կամուրջներ նավի վրա բարձրանալու համար։ Հիմնական նպատակը քաոս ստեղծելն էր։ Ուստի հարձակումը պետք է զանգվածային լիներ։ Անակնկալի էֆեկտը նույնպես իր դերն ուներ։ Չնայած այն հանգամանքին, որ ոչ ոք չէր կարող օգնության հասնել տուժածներին։ Ծովահեններն ունեին նաև 4-րդ գաղտնի եւ ամենաարդյունավետ մարտավարությունը՝ առհասարակ ոչ մեկի հետ մարտում չներգրավվել։ Դուք կզարմանաք, բայց ամենահարուստ եւ հաջողակ ծովահենները գրեթե ոչ մեկի հետ չեն կռվել։ Կային ծովահեններ, որ այնպիսի վախենալու համբավ են ստեղծել, որը ստիպում էր հակառակորդին հանձնվել առանց մարտի, եւ նրանք հասնում էին հաջողության խուսափելով արյունահեղությունից։ Ի վերջո, ցանկացած ուղիղ բախում նշանակում էր առաջին հերթին կորուստներ անձնակազմի կյանքերի տեսքով, իսկ նվիրված փորձառու եւ արդյունավետ թիմի ձևավորումը երկար եւ դժվար գործընթաց էր։ Հատկապես թանկ էին ծովահենների համար նախատեսված նավերը, քանի որ նրանք չունեին բազմաթիվ նավաշինարարներ պետություններին նման նոր նավեր կառուցելու համար։ Ծովահենները ձգտում էին պահպանել ոչ միայն իրենց նավերը, այլև նրանք, որոնք կարողանում էին գրավել։ Մոտավորապես 1680 թվականին Անգլիայում ծնվեց
ժամանակակից գումար։ Սև մորուքը ավելի հաջողակ էր, քան մյուս ծովահենները, սակայն նա չկարողացավ ժամանակին կանգ առնել եւ դրա համար վճարեց իր կյանքով։ Բայց կային նաեւ ավելի զուսպ եւ խելամիտ ծովահեններ, որոնք կարևոր դաս քաղեցին։ Ծովահենների լավագույն ժամը կարճատև է եւ ժամանակը պետք է թանկ գնահատել։ Երբ մենք ուսումնասիրում ենք հանցագործությունների պատմությունը, մենք բախվում ենք պարադոքսի։ Մեզ ծանոթ են շատախոս եւ ինքնասիրահարված սրիկաները, բայց հայտնիությունը միշտ չէ, որ կապված է հաջողության հետ։ Կազմակերպված հանցագործությունը նման մեծ գումարների սիրում է լռություն։ Նույնը կարելի է ասել ծովահենների մասին։ Մենք գրեթե ոչինչ չգիտենք այն հանցագործների մասին, ովքեր ինքնագովազդով չեն զբաղվել, բայց դա չի նշանակում, որ նրանք վատ գործարար էին, այլ ճիշտ հակառակը։ Դրա բարօրինակն էր Հենրի Էվրին, անգլիացի, ով կատարել է ծովահենների պատմության մեջ ամենաեկամտաբեր կողոպուտը եւ մնացել է անպատիժ։ Դուք հավանաբար առաջին անգամ եք լսում այդ մասին։ Եկեք շտկենք այս անարտարությունը հենց հիմա։ Հենրի Էվրին միջին հասակի եւ միջին տարիքի տղամարդ էր։ Միակ բանը, որ աչքեր ընկնում, ավելորդ քաշն էր։ Էվրին ավելի նման էր Հոմեր Սիմփսոնին, քան Ջոնի Դեպին։ Որոշ ժամանակ Էվրին ծառայել է ծովահենների կապիտանի օգնական։ 15-րդ դարի վերջում ֆինանսական դժվարությունների պատճառով նրանց նավը մի քանի ամիս կանգնել է իսպանական նավահանգստում։ Նավապետը չէր կարողանում նավարկել կամ տրամադրել անձնակազմին այն ամենով, ինչ անհրաժեշտ է։ Էվրին թվաց, որ նա նույնիսկ նման ցանկություն չունի։ Եվ մինչ նավապետը հարբած վիճակում էր, Էվրին եւ նրա հանցակիցները խլեցին նավը եւ նավարկեցին։ Էվրին անմիջապես սկսեց օպտիմիզացնել իր տնտեսությունը։ Նա ավելացրեց նավի սպառազինությունը, կրճատեց անձնակազմը եւ ճանապարհ ընկավ դեպի Հնդկական օվկիանոս։ Մադագասկարի մոտ ծովահենները գրավեցին մի քանի նավ, այնուհետև խարիսխը գցեցին եւ իջան ափ։ Հենց այստեղ Էվրին սկսեց պլանավորել դարի կողոպուտը։ Հաջորդ թիրախը Հնդկաստանի ամենամեծ գանգ Իսավայա առևտրային նավն էր։ Падիշահի գանձերը պաշտպանում էին 62 թնդանոթ եւ 1000 զինված նավաստիներ, բայց բախտը կրկին Էվրիի կողմն էր։ Ծովահենները իրենց առաջին կրակով քանդեցին հսկա նավի գլխավոր կայմը, պայթեցրեցին թնդանոթներից մեկը, այնուհետև աբորդաժով գրավեցին նավը։ Ի տարբերություն Սև մորուքի եւ այլ խելագար ծովահենների, Էվրին կարողացավ կանգ առնել իր հաջողության գագաթնակետին։ Էվրին թողեց այդ ամենը եւ ուղղվեց դեպի արևմուտք։ Նրա գողացած գումարները միանշանակ բավական կլինեին հարմարավետ ծերության համար։ Այսպիսով Հենրի Էվրին արկածախնդիր չէր, այլ ձեռնարկատեր։ Նա հաջողակ բիզնես ստեղծեց եւ վաստակեց մեծ գումարներ։ Եթե դուք այդ ժամանակ աշխատանք փնտրեիք, ծովահենների աշխատանքի հայտարարությունը կհնչեր մոտավոր այսպես. մեր ընկերական թիմին պահանջվում է մարդ, ով արամարում է բոլոր բարոյական չափանիշները։ Եթե դուք կորցնելու ոչինչ չունեք եւ պատրաստ եք երկար գործողումների, ապա դուք այն մարդն եք, ով մեզ անհրաժեշտ է։ Տեխնատուին ներկայացվող պահանջները. առնվազն 3 տարվա փորձ ծովում, ցանկալի է նավատորմում։ Տարիքը նշանակություն չունի, բայց ցանկալի է, որ դուք կին չլինեք։ Մեր կողմից երաշխավորում եք անկայուն եկամուտ, քրեական հետապնդում, անորակ ալկոհոլ, քրոնիկ թերսնուցումը, դիզենտերիայով, մալարիայով, տիֆով կամ կարմրախտով վարակվելու վտանգը մեր հաշվի, իսկ տոներին արյունոտ բախումներ թշնամիների հետ։ Ժամանակն է անցնել ծովահենների պարտականությունների։ Ամենակարևորը հետևել ծովահենական կոդեքսին։ Թիմի անդամները պետք է ընտրեն ավակ եւ լուծեն բոլոր վեճերը թիմի ներսում։ Թիմի յուրաքանչյուր անդամ ունի պաշտպանության եւ իր խնդիրների արտարացի լուծման իրավունք։ Հանգիստ քնելու համար լուսերն եւ նոմերը պետք է անջատվեն մինչեւ 20:00։ Նավում կնոջ թաքցնելը պատժվում էր մահապատժով եւ ամենակարևորը բոլոր գողացված ոսկիները հավասարապես բաժանվում էին ամբողջ թիմի մեջ, իսկ ամենադաժան թիմի անդամները ստանում էին մոտիվացիոն բոնուսներ։ Ծովահենները ունեին նույնիսկ ժառանգության կարգ։ Հաճախ նրանք իրենց ավարը կտակում էին ընկերներին։ Բացի այդ, վիրավոր ծովահենները ստանում էին թոշակ եւ կարող էին հանգստանալ, այսպես ասած, կազմակերպության հաշվին։ Եվ սա ձանձրալի առողջարան չէր, այլ լիարժեք հանգստավայր Կարիբյան ծովում, օրինակ Տարտուգայում կամ բրիտանական Ջամայկայի Պորտ Ռոյալ մայրաքաղաքում։ Անձնակազմը սնվել եւ բուժվել է այնպես, ինչպես նավապետը։ Ընդհանուր առմամբ շատերը կարծում էին, որ ծովահենությունը այնքան էլ վատ մասնագիտություն չէ։ Ի վերջո աշխատավայրում կարելի է վայելել ռոմ կամ գրոգ, որը համարվում էր ծովային հիվանդության բուժում։ Նրանք նույնիսկ ունեին իրենց նորաձևությունը, որը հիմնված էր ինչ ուզում եմ, այն էլ հագնում եմ սկզբունքի վրա, եւ դա նրանց տալիս էր համարձակ տեսք։ Նրանք կրում էին բամբակյա վերնաշապիկներ, վառ գույների ժիլետներ եւ եռանկյունի գլխարկներ։ Չենք մոռանում նաեւ ականջողների եւ մատանիների մասին, որոնք անհրաժեշտության դեպքում կարող են վաճառել։ Այսպիսով, երբ մենք հիշում ենք ծովահենության ոսկե դարի մասին, մեր մտքում անմիջապես գալիս է համարձակ տղամարդկանց պատկերները, ովքեր պատրաստ էին անել ամեն ինչ արկածների համար։ Դա իհարկե այդպես չէ, այնուամենայնիվ որոշ ժամանակ նրանք դարձան սոցիալական վերելակ, որը թույլ էր տալիս աղքատներին ապրել լուսավոր, բայց ոչ երկար։
Այսօր ձեզ ենք ուզում ներկայացնել Prof Պատուհան ընկերության արտադրանքը։ Ընկերության պատուհանների ձայնամեկուսացումը ապահովում է արտաքին աղմուկի մինչև 30-ից 40 դեցիբել նվազեցում։ Այլ կերպ ասած, փողոցային երթևեկության բարձր դեցիբելային աղմուկը վերածվում է գրադարանային շշուկի, իսկ ջերմամեկուսացման ցուցանիշները թույլ են տալիս նվազեցնել ջերմության կորուստը մինչև 50%, որը իր հերթին բերում է ջերմության ծախսերի խնայողության։ Ընկերության կողմից կիրառվող ժամանակակից տեխնոլոգիաները ապահովում են մինչև 50 տարի առանց որևիցե ֆունկցիոնալության կորուստի շահագործում։ Տեղադրումը իրականացվում է բարձրակարգ մասնագետների կողմից, որոնք նախապես կիրականացնեն անվճար չափագրում եւ խորտատվություն։ Այս ամենը իրականություն դարձնելու համար զանգահարեք 094 19 19 51 հեռախոսահամարով, կարող եք նաեւ գրել մեր Instagram-յան կամ Facebook-յան էջին։ Prof Պատուհան, ուսալիություն, որին կարող եք վստահել։ Վերադարձանք տաղավար, ցանկացած պրեմիերա մեծագույն տոն է մեզ համար, հատկապես երբ մեր տաղավարում գործընկերներ են ու պատմում են լավ գործի մասին։ Եվ այսպես ապրիլի 6-ին ժամը 19:00-ին Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում տեղի կունենա նոր ներկայացման առաջնախախ ուշադրություն Prime Time։ Prime Time-ը մյուզիկլ է, առանց ընդմիջման, լիբրետոյի բեմական տարբերակն ու բեմադրությունը Հակոբ Ղազանչյանի։ Եվ այդ կապակցությամբ այսօր մեզ մոտ տաղավարում են Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի դերասան, ռեժիսորի ասիստենտ Գևորգ Դավթյանը, Բարի լույս, նույն թատրոնի արտիստ սոպրանո Թերեզա Մաթևոսյանը, բարի առավոտ, գեղեցկուհի սոպրանո, նույն թատրոնի արտիստ բարիտոն Արսեն Գևորգյանը, բարի առավոտ։ Բարի լույս, այսօր այնպիսի բարի լույս է մեր տաղավարում, որ կարող ենք հանգիստ երկով ձեզ ողջունել, ասել բարի լույս, ընկերներ, շատ ուրախ ենք իսկապես, որ մեզ մոտ եք ու երաժշտական հայ մյուզիկլ ներկայացման մի փոքր պատմեք, մտահեղացում, ինչպես ընտրվեց պիեսը։ Վրեժ ջան, Անահիտ ջան, նախ շնորհակալ ենք, որ այստեղ ենք, միասին Մենք էլ ենք ուրախ ձեզ համար։ Շնորհակալ եմ շատ, իմ ընկերների հետ եմ, հարազատներիս հետ, դուք էլ եք իմ հարազատները, սիրում եմ ձեզ եւ լավ նորություն ունենք։ Եվ լավ նորություն ունենք, իհարկե ասացիր մտահղացումը, իհարկե շատ լավ կլներ, եթե Հակոբ Երվանդիչը այստեղ լիներ, որովհետեւ ամբողջ այս խառնաշփոթի մեղավորը նա է նրա համագործակցությունն է Շվիդկոյի հետ, Մոսկվայի մյուզիկլի թատրոնի հետ, որտեղից ստացել ենք այս նվերը։ Հրաշք։ Այո, ես գիտեմ, որ բացարձակ անվճար է այս ամենը։ Տրամադրվել այս Իսկ գիտեք, որ մյուզիկլ նվիրելը դա ֆանտաստիկ համարյա թե ֆանտաստիկ ժանրից է, որովհետեւ մյուզիկլները դրանք շատ թանկ հաճույք են, այո, այնպես որ այս նվերը մերն է։ Գևորգ, ինչ է սպասվում ամսի 6-ին, հա, այսինքն մի փոքր խոսենք մյուզիկլից։ Դե, եթե մյուզիկլ բնականաբար սպասվելու է շատ երաժշտության հեղեղ, կենթանի օրկեստր, կենթանի երգեցողություն, մոտ 90 հոգի զբաղված մարդ, հուսով եմ հրավառություն ենք ունենալու։ Այս ամեն ինչին երկար եք պատրաստվել, այսինքն մոտավորապես երբ է սկսվել աշխատանքները։ Սեպտեմբեր Անցյալ տարվա սեպտեմբեր։ Այո, օգոստոս-սեպտեմբերից սկսել են, հետո ես միացել եմ հոկտեմբեր ամսից, շնորհակալ եղա, որ ինձ հրավիրեցին ներկայացման։ Ինչ հետաքրքիր է առհասարակ այս մյուզիկլը տեղայնացում է, այսինքն կրկնօրինակում մեզ մոտ վերաբեմադրված, թե բոլորովին նոր բեմադրություն է։ Բացարձակ նոր է։ Ներկայացում ալինելու, որպես ավանդույթ մյուզիկլները չէ տեղափոխվում։ Դե որովհետև գիտենք, որ կա, ենթադրենք Նոտր Դամ դե Փարի կան տարբեր երկրներում հենց նույն բեմադրություն։ Եվ լիբրետոն կրճատվել, բայց շնորհակալություն Հակոբ Երվանդիչին, որ երաժշտությունը չի կրճատել ամբողջությամբ, երաժշտական մասը լինելու է ու ձևափոխվել է, անգամ երաժշտությունը այնտեղ ունենք, ասենք, տրիո, որը դարձել է մեր պարագայում կվարտետ։ Այդպես իսկ լեզվի հետ կապված փոփոխություն եղել են թարգմանություններ բացառապես ամբողջությամբ հայերենա թարգմանվել, տեքստերի հեղինակն էլ ես եմ, իհարկե ունենք թարգմանիչ, ով թարգմանել է, բայց երաժշտություն դարձնել դա երաժշտական, դարձնել երաժշտական ու դարձնել հայերեն
դա բավականին բարդ գործ է ու կփաստեն, որովհետև ամեն օր փորձերին այս բառը ճիշտ չի, այն բառը ճիշտ չի, փոխում ենք, որպեսզի հայերեն լինի, հայերեն շեշտով լինի։ Գանք մեր արտիստներին եւ խոսենք այո աշխատանքի բարդությունների մասին, տեսեք մյուզիկլում առհասարակ արտիստը ոչ միայն երգում է, այլ նաեւ խաղում է, այլ նաեւ ամեն ինչ անում է, շնչում է, հա, այդ օթով յուրատուկ ժանր է։ Ինչ կերպար է ձեր կերպարը, ինչ է ում եք մարմնավորում եւ ինչպես տրվեց ձեզ դերը։ Այն կերպարը, որը ես եմ մարմնավորում, աղջիկ է, որը եկել է փոքր քաղաքից ու ուզում է մասնակցել prime time հեռուստաշոուին, որպեսզի իրականացնի իր երգչուհի դառնալու երազանքը։ Բայց այդ ընթացքում նա բախվում է բազմաթիվ խնդիրների ու այսպես ասած նման հեռուստաշոուների ու ընդհանրապես հեռուստաաշխարհի չգրված օրենքներին ու վերջում կանգնում է շատ բարդ ընտրության առջև ու այդ ընտրությունից կախված է նրա ապագա կարիերան եւ կարելի ասել կյանքը։ Շատ լավ, ինչպես են ընթացել աշխատանքները ռեժիսոր եւ ձեր Գևորգ որպես տեքստերի հեղինակ նաեւ եւ ձեր շատ եք վիճել։ Վիճել ենք, բայց ամենակարևորը որ մեջտեղը սեր կա։ Աշխատանքային վիճերը եղել են աշխատանքային։ Իհարկե, ինչ Բնականաբար։ Բնականաբար ամենասկզբում չիտկաներից առաջ, չիտկաների ժամանակ ու չիտկաներից հետո մանրամասն փորձել եմ քննարկել իմ հերոսուհու անցյալը, այսպես ասած իր backstage-ը, քանի որ կրճատվել է մեր պարագայում մյուզիկլը, որպեսզի հասկանամ իմ հերոսուհու ընդհանրապես բնավորությունը, իր անցած այո, բնականաբար շատ մանրամասն քննարկումներ ենք ունեցել։ Հիմա արդեն ծանոթացել եք եւ հաշտեք ձեր հերոսուհու հետ։ Տեղեր կան, որ դեռ ոչ, բայց հուսով եմ մինչև ամսի 6-ը, որովհետև ապրիլի 6-ին կհաշտվի։ Թերեզայի համար իհարկե ես հասկանում եմ ժանրը բարդ է, դասական կրթություն ունի երգեցողության Սոպրանո։ Ու այստեղ բախվել նոր երգեցողության հետ դժվար է ապարել, շարժվել, խոսել, հետո նորից էլի երգել։ Այո։ Գանք մեր արտիստին, ով եք դուք բեմում լինելու։ Ես Սարգիսն եմ, երաժշտական պրոդյուսեր։ Ով նկատում է երգչուհուն։ Շատ հետաքրքիր կերպար է, ի սկզբանե իմ կերպարի հետ հաշ չէի ընդունում իմ կերպարը, բայց հետո հասկացա, որ չէ, կարելի է ընկերություն անել։ Նախ շատ տաղանդավոր է իմ կերպարը, շատ հմայիչ, հա։ Համակրելի, բայց ունի իր թերությունները, իսկ այդ թերությունները հանդիսատեսը կտեսնի ներկայացման օրը։ Չգիտեմ, այս ժամանակի ընթացքում ուղղակի ներկայացում չի իմ համար, վեր եմ լուծել, շատ խորքային ներկայացումը, այսինքն հանդիսատեսը, որ կնայի ներկայացումը ու շատ կերպարներ կան, որ մեր առօրյայում մեր շրջապատի մեջ են։ Բոլորին Գևորգ մյուզիկլ իրականացնելու համար անհրաժեշտ է մեծ տեխնիկական նաև աջակցություն, երաժշտական աջակցություն, միկրոֆոններ, պարային խմբեր, այսինքն մարդը գիտի, որ գալու է եւ տեսնի շոու, տեսնի բեմում ամեն ինչ, հա, այս ամեն ինչի հետ մեկտեղ կարողացել եք հասցնել այդ սախ ստանալ, թե ամեն դեպքում ֆինանսական եւ այլն խնդիրներ կան։ Դե կարծում եմ ֆինանսական խնդիրը ամեն պարագայում միշտ կա, միշտ պակասում է։ Կա, կլինի, այո։ Հարգելի հովանավորներ։ Այո, դեռևս պետք է հովանավորները մտածեն այս ժանրի մասին, բավականին մեծ գումարներ տեղադրել, դու ինքդ էլ խաղացիր լավ մյուզիկլում, փառահեղ մյուզիկլում ու դու տեսար թե այնտեղ։ Ես հասկացա թե դա ինչ է։ Իհարկե տեխնիկական խնդիր կա, հիմա այդ խնդիրները փորձում ենք լուծել, որովհետև մեծ երգչախումբ, սոլիստներ, բալետ, ամբողջ նվագախումբը պետքա ունենա միկրոֆոններ, հա, որ հնչողությունը լավը լինի, լսելի լինի, հասանելի լինի խոսքը, առավել եւս երգի մեջից խոսք հանդիսատեսը հասկանա, ի վերջո ինչ են երգում այս դերասանները, որովհետեւ շատ տեսարաններ կան, որ երաժշտական հատվածն է լուծում տեսարանը ու
անհրաժեշտ է որ տեքստը հասկանալի լինի։ Գևորգ, մյուզիկլը մեծ մասշտաբային է եւ ես հասկանում եմ, որ երբ որ ընտրություն եք կատարել թե արտիստների, թե մնացած անձնակազմի, դուրս եք եկել կարծես թե թատրոնի նաեւ բանից, հա, սահմաններից եւ դրսի նաեւ հարթակներից եք կատարել։ Ինչպես է կատարվել այդ ամեն ինչը, քաստինգ են անցել որոշակի թե ուղղակի պարզապես որոշել եք եւ ինչ որ Չէ, Վրեժ ջան, մեր պարագայում, մեր թատրոնում Փարքասո հագեցած է եւ բավականին արտիստական մեծ խումբ ունենք, ովքեր ի վիճակի են երգելու եւ պարելու, խնդիրը այստեղ արդեն ուրիշ է, որ պետքա ավելի հաճախ լինի, որպեսզի մարդիկ ավելի պատրաստական լինեն։ Դրսից չունենք հրավիրյալ չունենք որ հրավիրյալ ոչ մի դերասան չունենք, մեր ընտանիքի ներսում ամեն ինչ տեղի ունենում, չնայած բացարձակ ես դեմ չեմ դրսից էլ մարդիկ լինեն, այս պարագայում ամբողջ ընտանիքով ենք աշխատում, ես էլ ասեմ, ես էլ եմ քաստինգ եք անցկացրել, հա, այսինքն դերասանները իրենց կերպարների Գիտեք ոնց քաստինգ որպես այդպեսին չենք անցկացրել, որովհետև բոլորը բոլորին ճանաչում են, ես շատ լավ գիտեմ Արսենը, հա, բարիտոն է, բայց որը ձգտում է տենոր երգի ու հնարավոր է որ երգի, շատ լավ գիտեմ Թերեզայի ձայնը եւ մնացածի ձայնը, որևէ բան բեմադրելուց ես արդեն գիտեմ թե ովքեր պիտի լինեն։ Ով է լինելու ձեր հանդիսատեսը, ինչ տարիքային խմբի համար է, չգիտեմ, երեխաներ կարող են գալ, թե ամեն դեպքում 10։ Ես կարծում եմ, որ 15-ից 16-ից հետո։ Ավագ դասանի դպրոցականներ նույնպես կարող են առավել եւս որ գործողությունները զարգանում են հեռուստատեսությունում, ինչ է կատարվում հեռուստատեսության այս գեղեցիկ տաղավարից այն կողմ։ Ինչ է այնտեղ տեղի ունենում եւ հետո ինչ է այստեղ տեղի ունենում չեմ ասի ինչա տեղի ունենում բայց իսկ հետաքրքիր լուսային լուծումներ բեմանկարչություն եւ այլն որովհետեւ այսօրվա հանդիսատեսը շատ պահանջկոտ է եւ ուղակի ներկայացմամբ չես զարմացնի միշտ սպասում են ավելի դե տեսեք մեր պարագայում մենք դեռ ամբողջությամբ չենք տեսել հագուստները, ես նկարներով եմ տեսել, նկարչուհին Լիտվայից է, բեմանկարիչը վրացի, կոմպոզիտորը կանադացի, բեմադրիչը բեմադրիչը հայ, այո, համաշխարհային, այսպես ասած, պրեմիերա է, եթե այդպես ասենք, այդպիսի մի բան պետք է ունենանք, դեկորն էլ չեմ տեսել, անկեղծ ասած, ես հուսով եմ գեղեցիկ լինելու, լավ լինելու, առավել եւս ասեմ, որ սովորաբար մյուզիկլների դեպքում, մինչեւ մյուզիկլը սկսելը արդեն դեկորը, զգեստները ամեն ինչ պատրաստ ու բոլորը գիտեն ինչի մեջ են մտնելու Հա, բայց դե մենք հավատում ենք Հակոբ Երևանդիչին Մենք էլ հավատում ենք ձեզ։ Մենք էլ ենք հավատում հետաքրքիր է, մինչ այդքանի որ ունեք փորձ բազմաթիվ մյուզիկլների եւ այլ բեմադրության, ինչպես նաեւ ներկայացումների, պրեմիերաների բազմաթիվ այս մյուզիկլը ուզում եմ նաեւ հեռուստադիտողը ձեզանից լսի, ինչով է տարբերվելու այլ մյուզիկլներից, որոնք մինչ այս բեմադրվել են եւ ինչ է գալու տանի իր հետ որ օրինակ ասենք որպես դուք հա ի վերջո ռեժիսոր եք եւ կանչելու եք ձեր հանդիսատեսին ինչ է տանելու ի վերջո այս մյուզիկլից տուն Վրեժ ջան եթե դիտարկենք մյուզիկլը որպես ժանրային առանձնահատկություն հանդիսատեսը գալիս է իրականությունը մոռանալու Հա կտրվելու է բնականաբար ես մտածում եմ առհասարակ խառով շփոթ վիճակ առհասարակ ես մտածում եմ որ թատրոնը դա այնտեղն է որտեղից պետքա մարդիկ անեանան մարդիկ կտրվեն այն հոգսերից որտեղից որ եկել են ներս ինձ համար թատրոնը քաղաքական ու չգիտեմ ինչ հարցեր լուծելու տեղ չի դա իմ անձնական նորմալ է մտածում բոլորիս անձնական հա ես մտածում եմ որ մեր հանդիսատեսը պիտի գա իրեն լավը զգա ու տեսնի որ այս ամեն ինչը խաղա ու նորից էլի դուրս գա գնա մտնի իր առօրյայի մեջ Շատ բարի, ուզում եք կտրվել Այո Այս աշխարհից եւ գնալ, տեսնել նոր ներկայացում, նոր լուծումներով, մյուզիկլ, որտեղ ֆանտաստիկ պրոֆեսիոնալ մարդիկ են ընդգրկված ու իսկապես Հայաստանի համար սա հրաշալի պրեմիերա է, ապա առաջարկում ենք ապրիլի 6-ին գնալ Կոպարնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոն դիտելու Prime Time ներկայացումը, կարծում եմ հենց Prime Time-ի ժամանակ էլ լինելու է, երեկոյան 19:00-ին լավագույն ժամանակն
է, որպեսի գնաք ու վայելեք։ Ես վստահ եմ, որ հրաշալի բան է ստացվելու, սրտան շնորհավորում եմ ձեզ նախորոք, մաղթում հաջողություն բեմում, թող են բոլոր վախերը հաղթահարված լինեն եւ որպես արտիստ բավարարված լինեք ձեր կատարած դերով ու նաեւ հանդիսատեսի ծափերի ներքո լինի այդ ամենը։ Շնորհակալություն ձեզ լավոր, հուսով եմ ներկա կլինեք հետո մեծագույն սիրով ձեզ ամենայն հաջողություն եւ դուք էլ սիրելի հեռուստատող չմոռանաք ներկա գտնվել Prime Time ապրիլի 6 եւ առհասարակ ձեր ցանկացած ներկայացումը կարող եք գտնել շաբաթվա մեկ անգամ գոնե գնացեք եւ թատրոնին առնչակից եկեք, որպեսզի ձեր օրը կամ շաբաթը լրացնեք որոշակի մշակութային համեմունքներով։ Ձեր հետ են ինչպես միշտ Անահիտ Կիրակոսյանը եւ Վրեժ Կիրակոսյանը։ Կիրակոսյանների պակաս մեր եթերում ամեն դեպքում չկա։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, մնացեք բարով։ Կհանդիպենք հաջորդ առավոտ։